Բայց հիմա հանդուրժենք եւ ամեն ինչը կուլ տանք հանգիստ։ Բայց որ այդ բաները կուլ ես տալիս, հետո սկսվես ունենալ ստամոքսի խոց, աղիների խնդիրներ, չմարսողություն եւ այլն եւ այլն, մենք դրա մասն էլ չէ պետք է մտածենք։ Ո՞ր եք դուք տղամարդիկ, հա, դա կլինի կառավարություն, դա կլինի անդիմություն, ո՞ր եք։ Եթե դու քեզ համարում ես, հա, որ դու դե անդիմություն ես, որ դու ղեկավարություն ես եւ չես կարող տակից դուրս գալ, դիմում կրի ազատվի։ Ամեն մարդու կյանքը պետք է, չգիտեմ, այն ոսկուց էլ թանկ լինի, բայց մենք այդ բանը չունենք բոլորովին։ Հաստատ 15 թիվը ավելի դժվար էր, քան հիմա։ Լավ չի, որ ես դրա հետ եմ համեմատում, բայց էսա մեր վիճակը։